Թևոսյան 1/3 բնակելի համալիր։ Քո երազանքի բնակարանն արդեն պատրաստ է։ Գնիր բնակարան տարաժամկետ վճարման տարբերակով, վայելիր այն ամռանը։ Փետրվարի 7-ի հանդիպման մասին էլի, պարոն Աբարյան։ Սահմանին ինչ իրավիճակ է հիմա կա, այս տեղեկատվական ֆոնը։ Ձեզ պատասխանել։ Իսկ ինչու է Բաքուն այս վերջին օրերին պարբերաբար։ Մի րոպե։ Սահմանում տիրող իրավիճակի վերաբերյալ պաշտպանության նախարարը ձեզ տեղեկացնել։ Իսկ այս Ժողովը քննարկում է անհետ կորածների եւ աճյունների հարցը։ Այն շատ կարևոր, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում։ Որ կանգնեք, մենք Շատ շատ կարևոր հարց տվեց։ Հանդիպման մասին, պարոն Աբարյան։ Շատ կարևոր հարց տվեց, այս հարցը մեկնաբանեմ։ Այո, տեղի է ունեցել հանձնաժողովների հանդիպում։ Ընթացքում բազմաթիվ հարցեր են քննարկվել։ Դուք գիտեք ինչ հարցերի մասին է խոսքը, մանրամասնություններով չեմ բացահայտի հիմա։ Քննարկում տեղի է ունեցել, պայմանավորություն է ձեռք բերել, որ նշված աշխատանքները կշարունակվի։ Դրա վերաբերյալ ես հանդիպում եմ ունեցել նաև ծնողների հետ, տեղեկացվել են իրանք այդ հանդիպման արդյունքների վերաբերյալ և շարունակական աշխատանքի վերաբերյալ։ Ընդամենը չեմ ուզում մանրամասնեմ կետերով, քանի որ դա որոշակի գաղտնիություն է պարունակում։ Միայն Իսկ մեկ տարածք տեղեկության հետ մտնելու կապված։ և արդեն հնարավոր լինի աճյուններ տեղափոխելու ժամկետներ կարող եք նշել։ Ժամկետներ չեմ կարող նշել, քանի որ դուք հիշում եք, սրանից մի քանի ամիսներ առաջ ես ասում էի, որ հանդիպումը տեղի ունենալու, և այդ հանդիպումը վերջապես տեղի ունեցավ։ Հիմա Փետրվարի 7-ին։ Փետրվարի 7-ին տեղի է ունեցել հանձնաժողովների հանդիպում, և հիմա նորից նույն ձևի կպատասխանեմ, որ ամեն ինչ արվում է, որպեսզի հաջորդ հանդիպումը տեղի ունենա, և դրա արդյունքում այն արձանագրված կետերը, որը հուզում է մեր անհետ կորածների ծնողներին, գերեվարվածներին, այդ հարցերի ամբողջական պատասխանը ստանանք։ Պարոն Աբազյան, իսկ եղել է հանդիպման ընթացքում քննարկում միջազգային ատյաններից հայցերի հրաժարման մասով, որովհետև ըստ էության ձեր հանդիպումից հետո կարճ ժամանակ անց փաստերն են այդպես, Եղիշե Կիրակոսյանը հրաժարական տվեց, իրադարձությունները այսպես զարգացան։ Եղել է հանդիպման ընթացքում նման կետի շուրջ քննարկում։ Ես խնդրում եմ, նշված հարցը պետք չի այլ դաշտ տեղափոխել։ Նշված հարցը կոնկրետ վերաբերում է գերիների, անհետ կորածների հարցերին, և մեր հանձնաժողովների կողմից միայն քննարկվում է նրանց վերադարձի, հայտնաբերման, որոնողական աշխատանքների և այլն, և այլն։ Պարոն Աբազյան, մի հարց էլ սահմանապահների մասով, քանի որ ռուս սահմանապահները տարբեր Ինչի չեմ ուզում ավելի շատ մեկնաբանեմ կամ մանրամասնեմ, իհարկե տիրապետում եմ ամբողջական իրավիճակին, քանի որ իրա մեջ որոշակի գաղտնիություն է պարունակում։ Պարոն Աբազյան, տարբեր հատվածներից, քանի որ ռուս սահմանապահները դուրս բերվեցին և ծառայություն այժմ իրականացնում են հայ սահմանապահները, քննարկվում է արդյոք նաև հայ-թուրքական սահմանից ռուս սահմանապահներին դուրս բերելու և ավելի ընդլայնելու հայկական կողմի ծառայության։ Մենք, դուք գիտեք, որ 2024 թվականի ընթացքում Զվարթնոց օդանավակայանում ամբողջովին ծառայությունը իրականացվում է Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի կողմից։ Նույնը իրականացվում է նաև Ագարակ սահմանային հատվածում, այսինքն հայ-իրանական, և մարտի 1-ից, սույն թվականի մարտի 1-ից նույնպես ծառայությունը անցակետում իրականացվում է Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի կողմից։ Շարունակական է լինելու այս պրոցեսը և Այս պահին կոնկրետ որևէ այլ որոշում չունենք։ Պարոն Աբազյան, իսկ շոշափելի արդյունքներ այնուամենայնիվ բանակցություններից կան, տրամադրությունները ինչպիսին են այդ անհետ կորածների, գերիների հետ կապված։ Ես չեմ ուզում շտապել և որևէ տրամադրության շոշափում արձանագրել, բայց դուք համոզված եղեք, որ հայկական կողմը ամեն ինչ անելու է, որպեսզի մենք այդ ուղղությամբ անպայման հաջողություն ունենանք, և հուսով եմ։ Իսկ այստեղ Վարդանյանի մեր գերիներին խոշտանգում են Հայաստանի Հանրապետության։ Ներողություն, ես հաջորդ անգամ ավելի մանրամասն, որտեղ Ներողություն, հետ կապված ադրբեջանական կողմի հետ քննարկում ընդամենը խորհրդակցության եմ, դրա համար խնդրում եմ Գերիների վերադարձի, այսինքն անհետ կորածների մասով քննարկում կա այդ հանձնաժողովում։ Գերիների վերադարձի հարցով որևէ շոշափելի դրական կամ չգիտեմ ինչ որ քննարկում ֆոն կա ադրբեջանական կողմի հետ, այժմ այնտեղ պահվող գերիների մասով։ Շոշափելի արդյունքներ, նորից եմ կրկնում։ Այս պահին չեմ ուզում որևէ այլ բարձրաձայնեմ։ Իսկ Ադրբեջանի պահանջի հետ Դուք ուզում եք այդ ցավոտ ու շատ բարդ հարցի շուրջ պատասխան ստանաք, իսկ այդ պատասխանը կարա լինի ու ձեզ չգոհացնի։ Ոչ թե չգոհացնի, որ մենք հաջողություններ չունենք, այլ չգոհացնի, որովհետև կոնկրետ այսօր հաջողություն չունենք։ Դրա Բայց հեռանկարը ինչպիսի։